մասնագիտությամբ բժշկուհի Սիրանուշ Բաղրամյանի մտքով չէր էլ անցնում, որ մի օր սկսելու է նկարել և հաջողություն է ունենալու արվեստում։ Սակայն մեկ անգամ փորձելով նա այլևս երբեք չբաժանվեց ներկերից։ Մանկության օրերը վերհիշելիս նա մտաբերում է, որ մշտապես առանձնակի ապրումներ է ունեցել, երբ այցելել է ազգային պատկերասրահ, այս կամ այն նկարչի անհատական ցուցահանդես։ Ինչ որ բան նրան ձգում էր, հրապուրում, ողջ էությունը լցնում անհուն բերկրանքով։ Սակայն միայն բժշկուհու հաջողված կարիերան ավարտելուց հետո Սիրանուշ Բաղրամյանը կարողացավ տրվել իր հոգու այդ տենչ կարոտին։ Այդ օրվանից գրեթե 1.5 տասնամյակ է անցել, և այդ տարիներին ոչ մի օր առանց վրձնի ու ներկերի հետ շփումի չի անցել։ Ապսեներ առաջին անգամ, երբ որ նկարեցի այդ օրը, տանը ինչ ապսե կար, սպիտակ գույնի, ապսեն վերցրեցի և նկարազարդեցի, մի քանի ապսե։ Եվ երբ որ ավակ որդիս տուն վերադարձավ, շատ հետաքրքիր ձևով գնահատեց, ասելով, որ ինչ գեղեցիկ են, որտեղից ես գնել։ Հետո հաջորդ դիտողները, ովքեր որ տեսան, իմ կոլեգաներն էին, բժիշկներն էին, երբ որ ես տարա, իրենց ցույց տվեցի և հավանության արժանացան, դրանից հետո նկարազարդել եմ 200-ից ավել ապսե։ Եվ գիտեք, այնքան հետաքրքիր էր, հեղեղի նման գալիս էր մտահաղացումներ, թե ինչ ձևով, որտև որևէ ապսեն մեկը մյուսին չէր կրկնօրինակել, տարբեր էին, ընդամեն արել եմ 1.5 ամսվա ընթացքում, ուրեմն ապսեները, այդ տեսնում եք, սովորական ապսեներ են, վրան նկարվել է այդպես կերամիկայի ներկերով, ներկերը ոչ տոքսիկ են, և կենցաղում կարող են օգտագործվել, օրինակ այս ապսեն ես օգտագործում եմ հյուրասիրության ժամանակ, այսինքն սրանք ոչ միայն դեկորատիվ բնույթ ունեն, այլ և օգտագործվում են կենցաղում։ Երբևէ նախորոք չեմ որոշում, թե ինչ պետք է պատկերված լինի, կարող է նկարեմ դեմք, հետո դեմքը դառնա ծաղիկ կամ հակառակը, որևէ բան նախորոք չեմ որոշում, և դա հիանալի է, երբ որ դու ունես նման ազատություն։ Ինձ համար շատ էական է էսթետիկան, այսինքն գեղեցիկի զգացողությունը, և որ դրական էմոցիաներ առաջացնի։ Հնարում եմ ինչ-որ հնարքներ, օգտագործում եմ շատ տարբեր նյութեր, ներկեր, և դա ուղղակի գերագույն հաճույք է։ Ապսեների համար օգտագործվում են կերամիկային ներկեր։ Կան ներկեր, որոնք նույնիսկ կարիք չկա վառարանում այրելու և չորացնելու, այդ դա հիանալի է, որովհետև կլիներ ավելի բարդեցված վիճակ, եթե ես ստիպված լինեի նաև օգտագործել վառարաններ, որոնք ես չունեի։ Նկարելու ընթացքում մի պահ եկա, որ մեծ ցանկություն առաջացավ մոտս ծավալային նկարներ ստանալու, և այդ մտահաղացումը օգտագործելու սիլիկոն, որը սովորաբար օգտագործվում է որպես սոսնձող նյութ, և ես այն օգտագործում էի ինչ-որ խաղալիքներ պատրաստելու համար կամ ինչ-որ զարդեր և այլն, ես սկսեցի դա օգտագործել որպես ծավալ ստանալու համար նյութ։ Եվ արդեն բազում արդեն հնարքներ, որոնց միջոցով ես սկսեցի ստանալ ծավալներ։ Սիլիկոնով ֆիգուրներ եմ ստանում, ինչ որ այդ պահին ցանկանում եմ։ Շատ տարբեր ձևով է արվում, բայց սա ասենք ամենապարզ ձևը, և մի փոքր չորանալուց հետո վրան ներկվում է։ Ստացվեց ծավալային ինչ-որ չափով պատկեր, բայց սիլիկոն կլինի, թե մոմ կլինի, թե ուրիշ բան կլինի, բացարձակ էականը դա չի, էականը այն ինչ-որ հոգուց է գալիս։ Սրանք ուղղակի հնարքներ են,
որոնցից օգտվում ես, բայց որոշողը իրենք չեն։ Ապսեները նկարելուց հետո ես սկսեցի դիմանկարներ նկարել։ Դիմանկարներ յուղոտ պաստելով։ Եվ ինչն էր ինձ զարմացնում, որ ստացվում էին բազմազգի կանայք, դրանք և հնդկուհիներ էին, և սևամորդ կանայք էին, ես չգիտեի, թե ինչ ձևով են ստացվում, բայց դա էլ մի շատ հետաքրքիր շրջան էր։ Իսկ հետո ամենաշատը ինձ սկսեց գրավել բնությունը, բնապատկերներ, ծաղիկներ, ծառեր, բայց պլեներում երբևէ չեմ նկարել։ Դրանք բոլորը ստեղծվել են տանը, այս պատերի մեջ, և ստերևույթին ապրածս կյանքը, այդ տարիների ընթացքում կուտակվածը, հավաքվածը, այդ դա էր դուրս գալիս։ Հետո ես սկսեցի նկարել արգանզայի վրա, օրինակ այս նկարը, ես վերցրել եմ խրոմերզած, դա այդպես թուղթ է երկկողմանի, որի վրա սոսնձվել է այդ արգանզան և որի վրա էլ արդեն սկսել եմ նկարել։ Գիտեք ինչ, մտահաղացումներ են, այսօր այսպես, վաղը չգիտեմ ինչպես և բազում են մտահաղացումները։ Երբ որ ստեղծագործում ես, ստեղծագործելու ընթացքում որև է բարդություն չկա, ամեն ինչ իր պատճառն ունի, ստերևույթին այսպես է պետք, ինձ ասում էին արդյոք դժվար չէ ակրիլով աշխատելը, չէ որ ակրիլը շատ շուտ է չորանում, իսկ դա ինձ համար միայն օգուտ է, ես ինձ շատ է դուր գալիս, որ աշխատանքը շատ արագ է չորանում և ես արդյունքը միանգամից տեսնում եմ։ Հիմա ես այսպես ծավալներ եմ ստանում, ցանկացած ծավալներ, և այդ ծավալների վրա հետո աշխատում եմ ներկերով։ Դա արվում է բազում ձևերով։ Բոլոր գույների հետ եմ աշխատում և հարյուրավոր, հազարավոր երանգներ եմ օգտագործում։ Չեմ կարող ասել, ինչու արգանզա և ոչ ուրիշ բան, վաղը կարող է ուրիշ բան։ Նկարներ կան, երբ որ ես նայում եմ, ես հասկանում եմ, որ այստեղ ես չեմ, այս մի փոքրիկ հատվածում մի գուցե, մի փոքրիկ, բայց ես չեմ։ Թե ինչ ենքի վրա նա կնկարի վաղը և ինչ պատկեր կստեղծի, դժվար է կռահել, դժվար է, որովհետև նրա երևակայությունն անսահման է, բայց մի բան հաստատ է, ինչ էլ որ նկարի բարձր ճաշակ է դրսևորելու, գույնի ու գծի նուրբ զուգորդումներով բարձրաճաշակ ու նրբագեղ գործ է արարելու, որը գեղարվեստական բավականություն ու գեղագիտական հաճույք է պարգևելու դիտողին։ Ծավալները տարբեր միջոցներով են ստացված, խոսքը չի գնում միայն, ասենք, սիլիկոն, արգանզա, ընդհանրապես տարբեր միջոցներով ծավալները, եթե ինձ այդ պահին ծավալ է հետաքրքրում, չնայած ես շատ ունեմ աշխատանքներ, որտեղ ընդհանրապես ծավալ օգտագործված չի, դա ներսից հոգուց եկող շարժ է, որը դեռ չգիտես, թե քեզ ուր կտանի։ Այս ձևով եմ ծավալը ստացել, այսա ստացել եմ հենց այս ձևով, այս ծավալը կարելի է պոկել և կպցնել նկարի վրա։ Սիլիկոնը ինքը սոսինձ է հանդիս, չէ հանդիսանում, սիլիկոնով էլ ամրացնում ես, դրանից հետո ներկվում են, արվում է տարբեր ձևով, սիլիկոնի մեջ և վրայից, մի դեպքում նկարում են և վրայից անում եմ սիլիկոնը, 4-անալուց հետո նորից ներկում եմ։ Իսկ որոշ դեպքերում կարելի է, եթե ու առանձին ծավալներ են անհրաժեշտ, կարող եք վերցնել ցանկացած ուռուցիկ մակերևույթ, պլաստմասայից հասարակ այսպես ամանիկ, որի վրա ուրեմն սիլիկոնը արվում է
Եվ երբ որ անում վերջացնում եք, ինքը փոկվում է, ներկում եք, եւ արդեն այդ ծավալը կարող եք օգտագործել որևէ դեկորատիվ իր զարդարելու համար։ Ներշնչանքի թելադրանքով նա նկարում է ինչի վրա որ պատահի։ Ափսեկը լինի դա բարձ, պատ, դուռ, հայելու շրջանակ թե պահարանի փեղք միևնույնն է։ Սիրանուշ Բաղրամյանը իր մտքի ու հոգու հետքն է թողնում դրանց վրա։ Հետք, որը հիացնում ու զարմացնում է։ Օրերից մի օր ցանկություն առաջացավ ստեղծել դեկորատիվ սեղան։ Այսպես ծավալ ստացա, գիտեք, ակվարիումի նման։ Ապակուց ծավալ եւ մեջը արդեն ինձ ստեղծած ծավալները հավաքեցի, այնտեղ օգտագործված են բազում հուլունքներ, քարեր, ներկեր, որը հիմա հանդիսանում է թորնիկիս համար խաղալիք։ Նման տեխնիկայով վարված է այս պահարանի դուռը։ Նախորոք ներկել եմ եւ վրայից ստացել եմ ծավալներ։ Ծավալները ստացել եմ եւ սիլիկոնով, քարերով, առանձին ստացված են եւ հետո հավաքված է դրան վրա։ Բավականին տրամադրություն է ստեղծում։ Մի օրինակությունից դուրս է գալիս։ Այս նկարը նույնպես հավաքված է նման տեխնիկայով։ Այսինքն հատվածաբար փոքրիկ մասերից այսպես հավաքված է մոզաիկայի նման։ Գնացել էի ուխտագնացության Երուսաղեմ, աննկարագրելի տպավորություններով վերադարձել էի եւ մեծագույն ցանկություն ունեի աստվածածին նկարելու, բայց կասկածանքներ կային մեջս, արդյոք դրա իրավունք ունեմ։ Եվ մի օր, կարծես թույլ տրվեց, մի քանի րոպեում նկարեցի պատկեր, որը հիմա ինձ հետ է միշտ։ Պատկերը նույնպես արված է արգանզայի վրա։ Այս աշխատանքն էլ ծավալային աշխատանք է, բայց այստեղ արդեն սիլիկոնը չէ, այլ ծավալները ստացված են հիմնականում ներկերի եւ արգանզայի միջոցով։ Հայլու շրջանակը նույնպես արված է այդ տեխնիկայով։ Եվ որքան հաճելի է, երբ որ դու հայլու մեջ նայում ես, եւ շուրջն էլ քո ձեռքի աշխատանքն է։ Հավաքված է մանր դետալներից, փոքրիկ-փոքրիկ մասնիկներ են, որոնք երևի մի քանի հարյուր, որոնք իրար հետ հետո հավաքվել են։ Այս դեկորատիվ պատկերը արված է անմիջապես սալիկների վրա եւ որոնք փոշոտվելու դեպքում խոնավ շորով շատ հանգիստ մաքրվում են եւ չեն վնասվում։ Խոհանոցի պահարանի վրա այս դեկորատիվ աշխատանքները արվել են այսպես, ուրեմն առանձին ափսեի վրա կլոր արվել է եւ հետո տեղափոխվել կահույքի վրա։ Դրանք բոլորը սիլիկոնով արված աշխատանքներ են։ Այս աշխատանքի պարագայում ներկը ներսից է, դրսից ներկված չեն։ Ես ցանկանում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես կարելի է նկարազարդել բարձի երես։ Վերցվում է ամենահասարակ կտոր եւ ներք հատուկ, որը օգտագործվում է բամբակե կտորները ներկելու համար։ Ահա, քանի որ երկտակ է, որպիսի ներքևի հատվածը չներկվի, ես ներսից դրել եմ ցելոֆան, որպիսի չկեղտոտվի հաջորդ շերտը։ Տեսեք, հնարք էլեմենտար։ Կարող եք վերցնել սպունգ, ցանկացած սպունգ, ցանկացած ձևի, ծավալի, էական չի։ Վրան վրցինով
կարևոր չի, որ ամբողջ մակերեսը ընդգրկվի։ Եվ հպումներով տեղափոխում եմ այդ կտորի վրա։ Այս ներկը, որով որ ես աշխատում եմ, գրված է 1 օր պետք է ներկը չորանա, իսկ հետո վրայից արթուկում են, շոր են գցում, արթուկում են եւ վերջ։ Արդեն լվանալու դեպքում այդ ներկը չի անցնի։ Այսպես ինչ որ ֆոնային ստացանք պատկեր։ Հետո կարելի է անել մեկ ուրիշ գույնով, որ ավելի հետաքրքիր ստացվի։ Հետո կարող ենք վրձինով ցանկացած արնամենտ անել։ Ամենապրիմիտիվ, եկեք հեշտ ինչ-որ բաներ, հա՞։ Ես աձև, ոլորապտույտ մի փոքր։ Կետիկներ կարող ենք անել, պարս, հեշտ, որոնք ձեզնից ընդամենը ռոպե կխլեն։ Բայց կլինի աշխատանք, որ ինքներդ եք արել։ Բերեցի իմ թորնիկին և եղբորս թորներին, ամեն մեկը իր համար նկարազարդեց բարձ։ Եվ հիմա պատկերացնում եք, այդ փոքրիկ աղջիկները քնում են իրենց ստեղծած բարձերի վրա, ինչքան հաճելի է։ Ամենամեծ հաճույքս, երբ որ նվիրում եմ և տեսնում եմ, թե ինչ ուրախություն եմ առաջացնում դրանով, նվիրում եմ, գերագույն հաճույքով, եթե հնարավորություն ունենայի, հավատացեք, կնվիրեի բոլոր նկարներս բոլորին, ծանոթ անծանոթ։ Եվ այսպես կարելի է աշխատել, փաստորեն ընդամենը մի 3 րոպեում, տեսեք, իհարկե այստեղ կարելի է դեռ մտահղացումներ, ամեն մեկը ինչ ցանկանա։ Նա անվերջ գեղեցկացնում է իրեն շրջապատող իրերը, իր տունը, միջավայրը։ Իվերուստ տրված շնորհով պրոֆեսիոնալ նկարչի գունազգացողություն է ցուցաբերում ու կոմպոզիցիայի վարպետություն։ Պատահական չէ, որ այդ շնորը նկատել են նրա ցուցահանդես այցելած արվեստաբանները։ Նրա գունային երանգներն ու նկարների թեմաները բազմազան են, ինչպես բազմազան են աշխատելու միջոցները։ Մենք ցուցահանդեսին մի անգամ եկավ Պարսկաստանից կուլտուրայի ատաշեն իրենց, թարգմանիչի միջոցով, ինձ ասաց, որ գիտեք ինչ տիկին, աստվածաշնորհ ունեք և դուք պարտավոր եք սովորեցնել։ Ասեցի, գիտեք, ինձ որևէ մեկը չի սովորեցրել, ինչպես ես կարող եմ սովորեցնել, իմ պատկերացմամբ դա տրվում է իրականում։ Իսկ ինքը ինձ ասաց, չէ, գիտեք, այդ նշանակություն չունի, պետք է սովորեցնեք։ Ցանկություն ունեմ, ես գիտեմ, որ այդպես դպրոցներ կրթական կան հիմա, հատկապես երեխաների համար, կամ ծնողազուրկ, կամ անապահով ընտանիքների, պատկերացրեք, հաճույքով կանեի։ Ունեցել եմ 10 անհատական ցուցահանդես, Ֆրանսիայում ունեցել եմ պետական հրավերով 2 անհատական ցուցահանդես։ Հաճելի է, երբ որ սովորական այցելում, գիտեք, բերկրանքի պահ է ապրում իմ ցուցահանդեսի աշխատանքները դիտելուց, ես ուղղակի շատ երջանիկ եմ լինում այդ պահերին։ Ցուցահանդեսներիցս մեկի ժամանակ մի տարիքով կիներ նայում նկարները և նայելու ձևից ես հասկացա, որ տիկինը պրոֆեսիոնալ է։ Հետո մոտեցավ ինձ, ասեց, հեղինակը դուք եք, ասեցի այո, չներկայացավ։ Ուղղակի սկսեց այսպես հետս աշխատանքները քննարկել այսպես։ Եվ այնպիսի բացահայտումներ արեց ինձ համար, որոնց մասին ես ընդհանրապես պատկերացում չունեի և պարզվեց, որ տիկինը գեղարվեստի ակադեմիայում կոմպոզիցիայի դասախոս է։ Նա ասեց, որ ես չիմանալով այդ պրոֆեսիոնալ օրենքները, նկարներս արված են այդ կոմպոզիցիայի օրենքներով, այդ իրենց ստեղծագործության, այդ օրենքները մեջ կան, գունային լուծումները, կոմպոզիցիան և այլը,
շատ ուրախ էի դրա համար։ Պետք է օգտվել վարպետի կարողություններից ու դուրս բերել նրա արվեստը իր սեփական տան պատերից։ Խոսքը միայն ցուցահանդեսների մասին չէ։ Սիրանուշ Բաղրամյանը կարող է գեղեցիկ դարձնել ոչ միայն իր, այլև մեր բոլորի ընդհանուր միջավայրը։ Չէ՞ որ հուսադրող, ապրեցնող ու կենսահաստատ գույների կարիք բոլորս էլ զգում ենք։ Ես համոզված եմ, խորին համոզված եմ, ես աստվածապաշտ մարդ եմ և գտնում եմ, որ բոլորս էլ կապը Աստծո հետ ունենք, անխոս։ Եվ նշաններ բոլորս էլ ստանում ենք, ուղղակի հարցնա է այդ պահին մենք հասկանում ենք, ընկալում ենք, թե ոչ։ Ես այս ստեղծագործելու ընթացքում բազում անգամ դրանում համոզվել եմ։